եթե ուզում ես իմանաս, մենք պետք է ցանենք, որ մերին առաջին իսկ գործարքից հրավարտա գործը։ Նազարյանը, քեզ ամեն ձև խանգարելու եմ մերին։ Ես այդքան ուժ եւ երանդ եմ դրել այս գործի մեջ, եւ ես չեմ պատրաստվում այս ամեն ինչը զիջել ոչինչ։ Չի ձեր մարդկանց ասեք, թող վերջացնեն։ Արդեն ուշ են։ Ռաֆալ Իվանիչ, պետք չի խնդրում ու ձեզ։ Ես քեզ չի վերաբերում։ Արագ մի քանի հոգու ուղարկի։ Արագ։ Մեքենայից դուրս չեք գալիս, եղավ։ Լուիս, Սոնգ։ Մենք գնացինք, մեր էլ ամենիք չունենք ստեղ։ Բա հիմա ինչ ալինելու, Լուիզ, ինչ ենք անելու։ Պիտի սպասենք տղաներին, լավ էր գոնե, որ Ադամն էլ էր ստեղ։ Հա, բայց 4 հոգու, 6 հոգու դեմ, ինչ կարան անեն։ Տեսնես հիմա ինչ ա կատարվում։ Լավ չի։ Ոնց որ թե վիճակը լավ չի։ Լուիզ։ Մերի դեմքի ծերյումա, որ մեր ոնց վիճակը լավ չի ներսում։ Լավ, ինչ անենք, Լուիզ։ Ոստիկանությունն է պետք զանգել։ Կարծում եմ, որ պետք չի։ Ամեն ոստիկանությունը որ գա, մերոնց է ձերբակալելու։ Բայց ինչի՞։ Որովհետև ուժեղի մոտ միշտ թույլն է մաղավոր, Սանջան։ Մերի հարկավոր չի։ Իրան քո մի կաթիլ արդյունքն էլ չարժեն։ Դուք շատ դաժան մարդ եք, Ռաֆալ Իվանիչ։ Ես չեմ դաժան, կյանքն է դաժան։ Ուղղակի մենք փորձում ենք ընդհանուր այս դաժանության մեջ մեր դեմքն ու դիրքը ունենանք։ Հա, ափսոս, ափսոս, որ երեկոն փչացրեցին։ Ուր ենք գնում, պարոն Աբրամյան։ Ուրիշ մի տեղ։ Ես տուն եմ ուզում գնամ։ Մերի, եթե դու սենց մի փոքր բանից ընկճվես, վախենամ, որ կյանքում պարտվես։
Ասացի ես տուն եմ ուզում գնալ։ Բայց ես սրանց քո ամուսնու թաղմանն եմ տեսել, Մելի։ Որտե՞ղ ես ճանաչում իրենց։ Վահանի մանկության ընկերներն էին։ Հիմա ինչ ես ասում, մի ուրիշ տեղ չգնանք։ Չի, ասացի ես տուն եմ ուզում գնալ։ Լավ, լավ, ոնց կասես։ Քո ասած իմ ամառ ուրենք։ Մելին տանն եմ տուն։ Լուիս, պետք է ոստիկանություն զանգի։ Պետք չի, ասացի Սոն։ Նա մեքենայի մեջ մնում մի հատ էլ մերոնց ձերբակալային։ Ես գնում եմ ներս։ Չէ, Լուիս, մի գնա, ես վախենում եմ։ Ես սրանց 6 հոգով 4 հոգով դամ։ Այն էլ դիտաներով։ Հիմա որ ոստիկանությունը ստեղ լիներ, ի՞նչ վատ կլիներ, կբռնեին սրանց։ Չէին բռնի։ Նույնիսկ եթե բռնեին, մերոնց էլ կբռնեին սրանց հետ։ Հետո սրանց բաց կթողնեին, ու էլի արանքում մերոնք էին քաշվել։ Ախ, ես դրանց եղնու գերանդինարա, ըս ինչ արեց ես ակո, հազիվ ավակվել էինք իրոր գլուխ նորմալ, աղջկեր կետա ունիչ նորմալար, սակո, ես ասան շմ թողել եմ, սրանք հատատ, դրանց ես գիշեր պատասխան են տալու, հատատ սաղի վրով պտի անցրեմ, գակարա, ծունոքով մարձեցեք, տավարն էր, Արամ, դու ինչ արա տնստակացար, հետ կեզ անիս չէ, հազիվ ես ու ինք նորմալ մարդավարի երեկո անը ինք միատ։ Ապայց, լավեց ես կիրակ է։ Համենավատը գիտես որ նսակա։ Որ չես կարա մարկան զբացատրես, որ տմբուշկի հետ զբաղվելուց կարա սենց հետ նվանքներ լիրի։ Նորմալ է բան չկա, ադամջան։ Սակո, ես ինչ հայղվել, իխան ետ ես ինչ հայղել։ Նորմալ է, նորմալ է, կարլի։ Այ, ես ինչ են որել, այ։ Բան չկա, բան չկա, սոն ինչ է, պատահում է, սենց էլ է, պատահում, նորմալ է, նորմալ է, բայց ինչի։ Նորմալ է, լավ ես չէ դու։ Արամը կիմ արել է, հեղամիջալուց, Արամը իմ ընկերն է, իրա հետ էի քեզ ուզում ծանոթացնեի, բայց լավ էլ ծանոթացանք։ Գնացինք, հավաքվենք ու գնանք։ Գնացինք։ Լավ ես։ Սոնան ինքն է որ ասում է։ Լավ։ Սենց չպետ կա լիներ, չասրեցին երեկում։ Ես գնամ։ Այս ամեն ինչը շատ վատ բաների հանգեցնելու։ Դե շատ սարսափելի բաներ են լինելու, ես գիտեմ։ Շեֆ, հիմա ինչ ենք անում, է? Ոնց ինչ ենք անում։ Մեկ ես գնում եմ դրանց գտնեմ ու հատը ցատկացնեմ սաղին։ Ես չեմ թողում։ Ես դու ոչ մի տեղ չես գնում։ Սոնա, մենք վերջաց։ Չէ, դու ինչ ես ասում, որ պետք է գնաս տակ ուղեղով մի հատ էլ կրակի մեջ ընկնի։ Հա, հա, այդ մենակ դու կարաս ասես հանգիստ թողես տուն գնաս։ Ես պետք է դնաս տենամ, որ հատը ցաղի արծրելուց է։
Ալիկ, եթե ուզում ես, որ մենք կռվենք, ուրեմն գնա։ Սոնա, ավելորդ բաներ ես խոսում։ Լսի, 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 աղբեր, ես էլ եմ ունեզգում են ինչ դու ես իսկում։ Բայց այսօր արի գնա, սար ուղեղով մտացենք, վաղը կտեսնենք ինչ են կարում։ Խնդրում եմ, քեզ տուն գնա, աղբեր, խրի։ Ալիկ, էլ ոչ մի կռիվ, հիմա տուն են գնում ու վերջ արդեն ես ամեն ինչին։ Ադամ ինձ էլ տուն տա, լավ չեմ ասկում, կաքսկար շարամ։ Մենք էլ ենք տուն գնում։ Հաշեն ջան, պակ Ալիկ ջան։ Հա, առաջ։ Առաջ շուտ գզան։ Հա, գնացինք։ Անո երեխան շուտ վանեցես բարկացրել։ Հա, մերի Լևոնը քնել է։ Իսկ պակ ընտաննա հայրասենյակում։ Դե գնա, դու էլ գնա Անո ջան, ուշ արդեն։ Մերի, եթե ուզում ես, այսօր կարամ հետդ մնամ։ Չէ Անո ջան, պետք չէ։ Գնա, գնա տուն։ Լավ, դե որ տենցա, գնա։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Հասանք, ախ, ոնց է ցավում ամբողջ մարմինս, ոնց որ գրտնակած լինեն, ես դրանց գեղն ու գերանդի, ես դրանց բոլորին հլս սատկասնելու եմ, հատ, արի դու բարձրաց եվ էր եվ լույսը վարի, որ տեսնեմ հասելս ու ես էլ պակվեմ։ Դու ոչ մի տեղ էլ չես գնալու, Արիկ։ Ինչ ես ուզում դրանով ասես։ Ես քեզ չեմ թողնի գնաս։ Հաստատ գիտեմ, գնալու ես գլխի տելի միոյին բերես, գնալու ես այդ մարդկանց հետ նորից հաշիվ պարզես։ Ես ինքս կարամ քայլեմ, հա։ Հա, գիտեմ, որ կարաս։ Ասա, որ երբեք չեն գործանալու։ Երբեք։ Ասա, որ միշտ միասին կլինի։ Ինչ էլ որ լինի։ Ինչ էլ մնալու։ Ուրեմ ուզում, որ ասեմ կկշես։ Ուր ուզես կկշեմ։ Հա։ Այն դեպքում ուզում եմ մի տեղ գնանք, որտեղ ոչ ոք չի լինի։ Մենակ մենք։ Ես խաղը մյուս ներքաշեցի։ Ներբերիվ գոլովը, ամեն ինչ նորմալ է։ Ինչ դեռ ոչ։ Բարի օգնեմ քեզ, վերև բարձանաս։ Չէ, չէ, ես կգնամ, գնա դու հանգստացի։ Այդ ամեն ինչ նորմալ է։ Հա,
որպես ապեր։ Բարի շուտ։ Դավիթը սեսոր էլ չէ գա։ Կգա, մամ, կգա։ Չէ, չէ Էդգար ջան, եթե միջև հիմա չի եկել, էլ էսօր չի գա։ Մամ, մի նեղացի, դու էլ հոգիտես Դավիթի գլուխը իմա ինչ խառնա։ Գիտեմ, գիտեմ, հենց էդ է, որ գիտեմ, ինքն էլ չի հասկանում, թե ինչ անում իր կյանքի հետ։ Չէ, մամ, Դավիթը գիտի։ Դավիթը ասում էր, որ իրան ընդամենը մի 15 օր ժամանակ է պետք, ու ամեն ինչ ավարտին կհասցնի։ Ասում էր, հա, ասում էր, ասում էլի։ Ինչա, կարծում ես չի ստացվի։ Էդգար ջան, մարդը ինքը իրեն չի կարող ճահճի ցանել, պետք է ինչ-որ մեկը օգնության ձեռք մեկնի, դուրս քաշի։ Ես Դավիթ իրան օգնողներ շատ ունի, մամ։ Այդ օգնողները Դավիթին հակառակ ուղությամբ են քաշում, իրենք էլ չգիտակցելով։ Ու Դավիթս ավելի ու ավելի է խրվում այդ ճահճի մեջ։ Չգիտեմ, չգիտեմ ինչ անեմ այդ կրճան, գնամ բարակեմ։ Կրճան։ Բարի շեր, մամ։ Ինչ ես գալու։ Չէ, չեմ գալիս։ Ինչի՞, ինչ ա եղել։ Այդ հանդիպումը նորմալ չի անցել։ Լավ անցել հանդիպումը, ամեն ինչ նորմալ ա, ուրիշ բան կա։ Ուրիշ հետ ինչ ա, դա ոչ ես կարա տուն գաս։ Հետո Էրիկ հատաց հարցեր տաս, եթե հնարավոր լիներ կգայի։ Լավ, իսկ վաղը։ Գոնե վաղը տուն կգաս, դա ախր մաման անդդ քեզանից ա հարցնում։ Ոչ վաղը, ոչ էլ մյուսը։ Դավ ինչ ա եղել։ Այդ աղբուրպես ինձ հանգիստ թող։ Դավ, ասում հանգիստ թող ինձ։ Լավ, լավ, հաջող։ Երջանիք լինեիք, ինչի, ինչի, ինչի սանս մանարացիր։
Հիմա էլ կարող եք հասկանում, ես մենակ մի բան ապ, պետք մի բան, մեր ցանկությունը։ Պիտի միասին լինենք Մերի, Մերի, Մերի։ Լավ, ինչ ես ուտում։ Ես քաղցր չեմ սիրում, ուզում ես դու կեր։ Չէ, ինչ ես ասում, դա պետք ունա։ Չէ, համ եմ մեմ մոտ իմուխանավորն ա, Մերին ա, ուղեք ես քաղցր չեմ սիրում, դու կեր։ Լավ, դու ինչ ես անելու այդ դեպքում։ Ես ուղղակի կնեցնեմ կնեմ, թե դու ոնց ես ուտում։ Կանգնեմ ու քեզ կնայեմ Մերի, ասես հայելու մեջ, դու իմ ճակատագիրն ես, ես գիտեմ, գիտեմ, մենք պիտի միասին լինենք Մերի, միասին ես ու դու, մեր երեխան Լևոնը, մենք երեքով, երեքով գնանք հեռու ես ամեն ինչից Մերի, ես ճաճից, ես առանց քեզ չեմ կարա, չէ, չեմ կարա, այս աշխարհում մենակ դուք եք ինձ հարկավոր, դու Լևոնը, դու Լևոնը երեխես, դուք, մենակ դու Լևոնը Մերի, մենակ դու Լևոնը ուրիշ ոչ ոք, ուրիշ ոչ ոք։ Այս Աննա ջան վերջ տուրելի, ինչ ես երեխուն նման դրեու ինձ, ախ։ Այդ տեսնում ես շատ խոսացիր։ Այդ ես շատ խոսացի։ Հա, հենց դու, ոնց որ չարաճիցի փոքր երեխա լինես, անընդհատ պատմությունների մեջ ես ընկնում։ Բայց ախր առաջի պատմությունը հենց դու սարքեցիր։ Այդ ինչով։ Վախ։ Լավ, լավ, զգուշ կլինեմ։ Այդ ի՞նչ պատմության մասին է խոսքը։ Դա այն, որ եկար անգար մեքենայից տակ։ Հա, հենց այդ ժամանակ էլ աչքս թեքեցի, աչքս թեքեցի ու… Ու ինչ, ու մենք հանդիպեցինք, էդ էիր ուզում ասեիր։ Ախ… Կներես։ Լսի, մեր տղերք այդքան նեղություն ինձ չտվեցին, ինչքան հիմա դու… Ալիկ… Հա, ճիշտ եմ ասում։ Ալիկ… Ասա… Այն… ընկերը, Արամը… Այն, որ Դավիթ էլ ա… Ինչի հետ կռիվը սարքեց։ Որովհետև իր սիրած աղջկան տեսավ մեծ հաստագլխի հետ։ Իսկ եթե դու էլ ինձ ուրիշ հետ տեսնես, ինչ կանես։ Սոնա… Հա, ինչ։ Արի, դու տենց հարցեր ինձ մի դուր կլինի, թե չէ չեմ դիմանա ու… Ու ինչ։ Այնա տեսար թե ինչ։ Լավ, ախր սենց ոնց կլինի, ես տեսքով ոնց ես դուրս գալու։ Բան չկա, բան չկա։ Ինչ է բան չկա, դու քեզ հայելու մեջ տեսել ես։ Ես ով մոդել չով կանգնում սալոնում սալոնի մեջ նայեմ։ Լավ, հանգիստ ես, դու քիչ մնաց։ Ինչ ինչ կնել։ Լսի, այսօր ես քո աղջկան եմ տեսել։ Ում, Սոնայի։ Հա, ճիշտ ասած ինքը ինձ տեսավ, մի քիչ խառնվեց, չնայած ես չտենալու տվեցի, որ ավելի շատ չլարվի։ Երվանդիշ, դու գիտես, որ արդեն 4-րդ տարին ա իմ ու Սոնայի հարաբերությունները լարված են,
ինչ լիդիան մեռավ, մեր հարաբերությունները սրբեցին։ Լիդիան մահացավ։ Լավ չեմ ուզում խորանամ։ Երվանդիչ, բայց որտեղ ես Սոնային տեսել։ Ռեստորանում։ Ռեստորանում։ Ահա գիտես ու՞մ դեր։ Ու՞։ Մուրադի Թայֆի։ Հնարավոր չէ, Երվանդիչ, երևի շփոթել ես։ Լսի, ես աղջիկդ տարին մի անգամ տենամ, թե չտենամ։ Ես ասում եմ, հաստատ աղջիկդ էր։ Չէ, դες բան հնարավոր չի, Երվանդիչ։ Սոնանում եմ դու ռեստորանում ես։ Ես դրան ձեն թաղման օրն եմ տեսել։ Մի անկյունում կանգնած էին։ Հիշում եմ։ Բայց հնարավոր չէ, որ Սոնան իրենց հետ կանցնեն։ Աշկից դու քո աղջկանից սխի խաբարել չես։ Երվանդիչ, դե գիտես Սոնանի մեջ չի ապրում։ Բայց ես մի հատ կճշտեմ։ Ճշտի, Ռուդո, ճշտի։ Երվանդիչ, մի բան էլ ես եմ պարզել։ Ասա։ Մուշոն քեզ բան չի ասել։ Դե ի՞նչ պետք է ասել Մուշոն, որ։ Բա։ Մուրադի աղջկա վրա էր կրակել։ Ի՞նչ։ Ես ոնց որ թե դու էլ Մուշերից տեղյակ չես։ Ոնց որ թե շատ խոսացիր։ Բարև Սոնա, ես եմ։ Ինչ ես զանգել։ Ես ինչ արդեն զանգելու իրավունք եմ չունեմ։ Չէ, չունես։ Իմ բոլոր պրոբլեմների պատճառը դու ես։ Մաման էլ քո պատճառով մահացավ։ Սոնա, դու գիտես, որ այդ դժբախտ պատահար էր։ Ես շատ լավ գիտեմ, թե այդ ինչ էր, ու չփորձես անմեղ ձևանալ։ Ես ոնց ես հորդ հետ խոսում, Սոնա։ Դու ես հայրը, հա, դու։ Դե ձանդ կտրի։ Ինչ ես զանգել, հազիվ է քեզանից ազատվել, հազիվ գլուխս խախանդվել էր։ Հազիվ, հա, հազիվ, այդ նոր շրջապատ է ստեղծել, հա, այդ մասին ինչ չես ասում։ Դու այդ ում նկատում ես։ Ում հետ, որ ռեստորաններում քարշ ես գալիս։ Աբրամյանն է ասել, հա։ Ինչ կարևորա թե ով ասել։ Տելով պիտի ասեր։ Իսկ գիտես Աբրահամյանը ռեստորանում ինձ սարքեց։ Դու դեռ շատ փոքր ես, որ Աբրահամյանին քննադատես։ Ես անջատում եմ հերախոսը։ Ու մեկ էլ չհամարցակվես ես համարել զանգել, լսում ես։ Ես հայր չունեմ։ Սոնա աղջիկ, գնես չանես, որ ես գիշերով վեր կենամ գամտեղ։ Շատ իզուր նեղություն մի քաշի, մեկա գիտես, որ դուրը չեմ բացել։ Է հետո։ Հետո։ Ես քեզ ասել եմ, որ չեմ ուզում քո հետ ոչ մի կապ ունենամ։ Դու ի՞նչ ինքնասիրություն չունես։ Ինչի՞ ես զանգել, ինչի՞։ Ես երեխա չեմ։ Ու քո հետ խոսում եմ ինձ ոնց որ։ Սոնա, դու մտա ես խոսում։ Ալիկ։ Սոնա, հարց տվեցի, ու՞մ մտա ես խոսում։ Սոնա, քո հետ եմ, ու՞մ հետ ես խոսում։ Ալիկ։ Սոնա, հանգստացի է ու ասատենամ ու՞մ հետ է իր խոսում։ Ինչ է, ինչ-որ մեկը զանգում քեզ նեղացնում է, հա՞։ Չէ։ Բա հետո վեր։ Ալիկ։ Սոնա, սենց չի լինի։ Ես պիտի ամեն ինչ իմանամ։ Եթե քեզ նեղացնող կա, դու մենակ ինձ ասա ու ես դրա գերն ու գերանդին։ Ես պիտի ամեն ինչ իմանամ, Սոնա։ Սոնա, ով էր։ Հայրս։ Ես քեզ պատմել եմ ինքը ահավոր մարդա։ Լավ, ուզաս ինչ աչում ես։ Չգիտա, անունը չեմ ուզում ես կսել։ Լավ, վերջ, անգստացի։ Ալիկ։ Բայց ախր սենց ոնց կլինի։ Եթե նույնիսկ ինքը ամենավերջին սրիկան, ես հասկանում եմ, ինքը հայրդ է, Սոնա։
Ես վերջ չգիտեի, որ ցենս մի բան լինելու է։ Ինչ լույս։ Դե որ Արամը չի դիմանալու։ Ախր ուից լավ դե հիմա ինչ է եղել, որ ոչ մի բան չի եղել։ Մա կռիվեր արեցին, բրձավ գնաց, մի խորացելի ցավը տանամ, խնդրում եմ։ Ոնց թե։ Դու չհասկացար թե Արամը ինչի այդ կռիվը սարքեց։ Չի բացառվում, որ այս կռիվը Մուրադի ծրագրերից մեկն էր։ Ես ուղղակի համոզված եմ, որ այդ բան անհնար է։ Լուիզ, դու Մուրադին լավ չես ճանաչում։ Մուրադի բարարանում անհնար բառը սենց վերցրած է, այնտեղ անհնար բառ գոյություն չունի։ Չէ, Սակո։ Արամն անկեղծ էր։ Արամը Մուրադի սանիկն է։ Վերջ դուր, հա, Արամն իմ ընկերն է։ Պահ, Արամ իմ ընկերն էլ է, բայց Քավորի սանիկն էլ է։ Վերջ դուր, հա։ Բալավ, ես չեմ, դու ես։ Արամը կռիվը խի սարքեց, հա։ Որովհետև մինչև հիմա Արամը Մերիին է սիրում, դու չես նկատել այդ։ Դա որ մինչև հիմա Մերիին է սիրում, այդ ինչի վերկացավ ու Լիլիթի հետ եկավ մեր տուն, հա։ Թե մոռացել ես։ Հələ մի հատ էլ կռի վերանում, թե մեր հարսանիքի Քավորը ով է լինելու։ Ադատներից էր խոսում բան, հա։ Միշտ։ Է, Լուիզ, ցավը տանեմ, խնդրում եմ։ Արի մի խառնվի էլի։ Մի խորացի։ Հա։ Մեր կողմերում Ադատ կա։ Ով հարսանիքի Քավորն է, նաև Էլեխեքի Քավորն է։ Ուրեմն ինչ ես խոսում։ Որը ես չեմ կարա իր երեխեքի Քավորը լինեմ։ Ասենք դու ուղի Քավոր, ասենք ես էլ կլինեմ երեխեքի Քավորը։ Հա, բայց Արամը։ Արամը ի՞նչ։ Ի՞նչ բայց։ Արամը չէ նամականում շիպցում, որ Քավորքին իր կողքը նստած է։ Հələ մի հատ էլ ասում է, որ ընկերուհի չունես դու ալիք։ Արամը չէ ասում։ Դու գիտես, որ Քավոր ունենում է Քավորքին։ Եկեղեցի մտնելուց Քավորի կողքը լինում է Քավորքին։ Հա, Քավոր ջան։ Տիկին Նուրա։ Չէ, Սակո։ Ես ուղղակի համոզված եմ, որ Արամը մինչև հիմա Մերի համար գժվում է։ Բալավ։ Ինձ կասես, Արամը ի՞նչ գործ ունի Լիլիթի հետ։ Եթե մեկն ու մեկը դկա, որ այդ ինձ կբացատրի, արժ չկա։ Հենց էտա, որ Արամն ինքն իրեն համոզում է, որ Մերին չի սիրում, որ Մերին զուտ իր երեխայի մայրն է, որ ցանկացած ժամանակ ինքը ում հետ ուզի կարան տանիք կազմի։ Բայց դե տես արի ինչ եղավ։ Ինչ եղավ որ։ Լույս, Արամը ուղղակի Լիլիթի հետ կրվեց, ու վերջ։ Արամը Լիլիթի հետ Մերի պատճառով կրվեց, չես հասկանում դու։ Եթե Մերին ընդեղ չլիներ, ինքը չէր կրվի Լիլիթի հետ։ Յա, այդ առաջին անգամը, հա՞։ Արամը Լիլիթի հետ Մերիի ներկայությամբ հանդիպում։ Հա, առաջին անգամ էր։ Հա, բայց առաջին անգամ էր Արամը Մերիին տենում Ռաֆոյի հետ։ Իսկ Աբրամյանը անտարբեր չի Մերիի նկատմամբ։ Ըտեղից էլ խանդն է սկսվում։ Իսկ խանդն էլ դե գիտես, սիրո նշանն է։ Հա, ի՞նչ։ Օրինակ ես քեզ չեմ խանդում։ Լուրջ ես խանդում։ Հա։ Ընդհանրապես։ Բայց Լուիզ, Լուիզ, ծիծաղում ես, չէ՞։ Սիրում եմ քեզ, գիտես։ Արի մոտս։ Լավ, հիմա ես սաղ հեջ, հիմա դու ինձ ասում ես տղես ոնց է։ Տղեն։ Չի նեղացնում, չէ՞ քեզ։ Նա եթե հանգրս նեղացրեց, մի երկու բան ասեմ։ Հա՞։ Չէ, բու, հանգիստ եմ։ Հաստատ կռիվ չեմ անի։ Ես դրա համար չեմ ասում։ Ես վախենում եմ։ Ո՞նց։ Ո՞նց է։ Հա։ Դու վախենալու բան չեմ ասում։ Ես զբաղվում դրան։ Ուղղակի մի տեսակ այն չի էլի, դե որ պապատա։ Բայց դու իմացի, հաստատ դու խնդիր չես ունենա։ Ես իր հարցերը կլուծեմ։ Ինքը էլ շիպցին չի ճանաչում։ Շիպցին։ Դե, հա, ինձ
Տարիներ առաջ շիպցիալի կեին ես ու դաժե մինչև հիմա էլ ընկերներս մեկ մեկ տանց եմ դիմում։ Շիպցի, շիպցիալի։ Սենց բան իմ կյանքում երկրորդ անգամ է լինում։ Ինչ բան։ Դե, սիրահարվել եմ։ Ես առանց քեզ արդեն խեղդվում էի։ Դու իմ սիրտն ես։ Եթե դու չլինեիր, ես կմեռնեի։ Որովհետև մարդ չկարող ապրի առանց սիրո։